Վերադարձանք տաղավար Սիրել Երուսաղեմը, իսկապես ես ուրախ եմ, որ մենք խոսելու ենք Պարարվեստից, խոսելու ենք վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Պարարվեստի Բարեկամության Պետական Համույթի ներկայացուցիչների հետ, որովհետև Պարը մի աշխարհ է, որը ունի իր հոգեբանությունը, որը ունի իր շունչը եւ իր արտահայտչամիջոցները, եւ Պարարվեստը ես համատում եմ շատ հաճախ դիեզերքի հետ, որովհետև այն անսահման է, եւ այդ անսահմանության մեջ հավատացնում եմ, ոչ մի բացատրություն չկա, ամեն ինչ կարելի անել, եթե դա դասական, եթե դա ճիշտ է, ճաշակով եւ գեղարվեստականություն ունի իր մեջ։ Այսպես սիրով ներկայացնում եմ հյուրերին, ովքեր մեր տաղավարում են՝ Արինա Մանուկյան, գեղեցկուհի, հմայիչ եւ ամենակարևորը Մարոյի դերակատարը, Անժելիկա Դավթյանը, Բարեկամություն համույթի մենապարուհի, եւ Արսեն Աբգարյանը, Բարեկամություն համույթի մենակատար։ Բարի լույս։ Բարի։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ։ Ես ուզում եմ ներկայացնեմ թեման, որից հետո շարունակենք զրույցը։ Հաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Պարարվեստի Բարեկամություն Պետական Համույթը Հովհաննես Թումանյանի 150 ամյակի նվիրված հունիսի 27-ին եւ 30-ին Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կներկայացնի երկու մեծ մասշտաբային բեմադրություն՝ Լորոցի Սաքոն, որտեղ Սաքոյի դերում հանդես կգա Հայաստանի Հանրապետության հաստակավոր արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր, Շվեդիայի արքայական թատրոնի առաջատար բալետային արտիստ Արսեն Մեհրաբյանը, եւ պրեմիերա Մարոն մեկ ակտանի խորեոգրաֆիկ բալետային ներկայացում։ Հաճելի է, որ դուք նույնպես անդրադարձել եք գիգանտներից մեկին, հայ ազգի Հովհաննես Թումանյան, ամենայն հայոց բանաստեղծ, ու հետաքրքիր է նաև Պարի ձեռագրով անդրադարձը Թումանյանին, տեսնենք թե ինչ միջոցներ եք օգտագործել, որպեսզի պահեք այն կոլորիտը, պահեք այն շունչը եւ հոգեբանությունը, մաքրությունը, մանկերծությունը, որ իր մեջ ունի Թումանյանը, բայց այս դեպքում տեսեք մենք գործ ունենք խորեոգրաֆիկ բալետային ներկայացման հետ, որը այլ ավելի է հետաքրքրացնում այդ զուգահեռները, որ մենք այսօր պետք է տանենք։ Ես առաջ ակումբ ինչ բուն թեմային ածնելը ցանոթանանք հմայիչ Արինա Մանուկյանի հետ, ով կերտելու է Մարոյի կերպարը։ Ինչպես ես, լավ ես։ Լավ, շնորհակալ եմ։ Պարուղի առավոտը ինչ որ կերպ տարբերվում է ոչ պարուղի առավոտից։ Ես քիչ առաջ օնակ նշում էի, որ մեզ մոտ դայվերներ էին, հյուր ասում ենք, որ երկիչին օնակ ասում են, որ մի երկեք լուր մնացեք վաղ առավոտից, կամ մարզիկները անդադար պետք է իրենց մարմինը ձիգ պահեն, որպեսզի միշտ լինեն լավ կարգավիճակում։ Պարող ինչ ունի անելու առավոտը։ Առավոտյան մենք պետք է զգուշ լինենք նորից, որ ոչ մի տեղը չվնասենք եւ կարողանանք այդ օրը մեր բարը մեր պարտականությունը նորմալ։ Այսինքն պարուղին հատուկ է զգուշությունը, որպեսզի նա լիակատար, լիարժեք ներկայանա։ Ոչ միայն առավոտյան։ Միշտ զգուշությունը պետք է։ Լավ, Արինա, երբ ես սկսել պարել, դա ի՞նչ տարիք էր, որ դու ընկար պարարվեստ։ Ես սկսել եմ պարել 6 տարեկանից, բայց 8 տարեկանից եկա արդեն բարեկամություն, պարում եմ ստուդիայում արդեն 5 տարի, ու շատ ուրախ եմ, որ հենց եկել եմ բարեկամություն։ Լավ, շնորհակալություն։ Եկեք արդեն անդրադառնանք ձեզ, հասկանանք միտքը երբ հղացավ անդրադառնալու Թումանյանին։ Ճիշտն ասած, պարոն Մերաբյանը, մեր գերուսական ղեկավարը, բեմադրել էր Լորեցի Սաքոն բավական երկար տարիներ առաջ, եթե չեմ սխալվում, 2006 թվականին։ Այսինքն ավելի քան 13 տարվա պատմություն ունի։ Եթե չեմ սխալվում, միգուցե սխալվում եմ, միգուցե ավել, բայց այս տարի, քանի որ բոլորս գիտենք, որ Թումանյանի 150 ամյակն է, պարոն Արամ Սուքյասյանի հետ որոշվեց բեմադրվել եւս մեկ ներկայացում Թումանյանի մոտիվներով Մարոն, ու բավական հետաքրքիր գործ է ստացվում, համատեղ աշխատանք ռեժիսորի եւ խորեոգրաֆի պարողների հետ միասին։ Հետաքրքիր է երաժշտության ընտրությունը երեք կոմպոզիտորների երաժշտության հիման վրա՝ Դավթյան, Եղիազարյան, Բաղդասարյան։ Բավական գեղեցիկ, տարբեր կոլորիտային, տարբեր տրամադրություններ տվող ներկայացումը, բավական մի շնչով նայվում է, հավատացեք։ Լավ, շնորհակալություն։ Տեսեք, թատրոնում ինչպես է կարգը։ Ռեժիսորը գալիս է առաջին հերթին, փորձում է իհարկե ճանաչելով դերասաններին, եթե ունի մի քանի կերպարներ, ապա նայում է դերասանական խմբին, փորձում է հասկանալ արտաքին տեսքով, իրենց հմայքով կամ ներաշխարով, իրենց տեսակով, ով որ կերպարին է համապատասխան, փորձում ենք արդեն ընթերցման փուլը, իհարկե դա շատ ու շատ բան կարող են փոխվել։ Բայց այս դեպքում արդեն Պարարվեստում դերաբաշխում ինչպես է տեղի ունեցել։ Մենք հաշվի ենք առել առաջին հերթին Պարուղի որակական հատկանիշները, Պարուղի ունակությունները, թե առաջին հերթին արտաքին տեսքին ենք ուշադրություն դարձրել, ասել ենք, որ տվյալ կերպարին համապատասխան է մեր այս արտիստը, եւ նրան ենք տվել կերպարը։ Ինձ թվում է թատրոնից այդքան չենք տարբերվում, որովհետեւ այստեղ կարևոր են համ
արտաքին տվյալները, համ կատարողական, որը շատ կարևոր եւ համ դերասարական, քանի որ ներկայացում ենք պարում։ Շարքային համար չի, որտեղ եւս կարևոր է իհարկե պարողի արտիստիզմը միանշանակ։ Տեսեք, ասում ենք պարային բեմադրություն, պարային ներկայացում եւ ասում ենք պարային համարներ։ Հիմա որպես պրոֆեսիոնալներ, սիրելի արսենք, ցանկանայի ձեզից լսել այդ ներկայությունը, բացատրությունը, ի՞նչն է տարբերվում այս դեպքում պարողի համար, հա, պարողը այս դեպքում ի՞նչ է անում, այն դեպքում ի՞նչ չի անում, որովհետեւ իսկապես տարբեր մոտեցումներ են։ Մոտեցումները տարբեր են, ուղղակի գիտեք ոնց է, պարողը պետք է յուրաքանչյուր պարի ժամանակ ստանա իր կերպարը, պարի ժամանակ էլ, ուղղակի պարի ժամանակ դու պարում ես ուրախ պար, տրամադրությունը ուրախա, ժպիտը տխուր պարը տխրում ես, էլի էմոցիա ես արտահայտում, բեմադրության ժամանակ էլ, ուղղակի այստեղ պետք է մի քիչ ավելի դերասանական վարպետություն ցուցաբերել, որպեսզի ստանալ այդ հոգեվիճակը, արտահայտել այդ հոգեվիճակը, որովհետև սկզբում ուրախ տրամադրություն, ուրախ ընտանիք, կին, երեխա, դու ուրախ ես, բայց սակայն հետո ընթացքում փոփոխություններ է լինում տրամադրության մեջ, պարավոճի մեջ, ավելի խրոխտ ես լինում, ավելի խիստ ես լինում, ավելի մի քիչ դաժան չէ, բայց ավելի այնպես կերպարանա փոխվում ես, ու դա կատարվում է շատ կարճ ժամանակում, րոպեների ընթացքում, պետք է մի քիչ չէ, կարելի ասել պրոֆեսիոնալ լինել, որպեսզի կարողանալ ճիշտ գրագետ արտահայտել այն բեմադրությունը, այն միտքը, որ հանդիսատեսին հասկանալի լինի, ու ինքը կարողանա նայելով, որովհետև խոսքեր չկան, արտահայտամիջոցը մեր պարարվեստն է, ու մենք պետք է մեր կատարողականությամբ գրագետ ճիշտ արտահայտել, որպեսզի հանդիսատեսին հասկանալի լինի տխրությունը, ուրախությունը։ Ինձ թվում է ավելի դժվար է առանց խոսքի միանշանակ հասնել հանդիսատեսին։ Խոսքի արվեստը ունի իր բարդությունը, ունի իր դպրոցը, հա, ու այնպես չի, որ խոսքի արվեստին տիրապետելը հեշտ բան է, բայց միշտ մենք ուսանողական տարիներին այդ զրույցը ունեցել ենք մեր վարպետների հետ, որ պարարվեստում կամ մնջախաղային արվեստում, օրինակ, գերակշռում են ավելի շատ այդ էմոցիոնալ կուտակումները, հա, որ հանդիսատեսը չկա խոսք եւ ձեր շարժումներով, ձեր ներաշխարով, թե ինչ է կատարվում ձեր ներսում, ձեր էմոցիաներով հասկանում ենք, թե ինչ է կատարվում բեմի վրա այդ պահին։ Հովհանես Թումանյան, Մարու, մինչև պարային բեմադրության անցնել, մինչև փորձերը, կար հետաքրքիր մի այսպես ծրագիր նախաձեռնություն, որ խումբը ընթերցեր Հովհանես Թումանյան, Պոեմ, Մարու։ Ճիշտն ասած, ընդհանուր չենք ընթերցել, բայց ինձ թվում է դերակատարները բոլորը դե ժամանակին դպրոցում ինչ անցել էինք, բայց վերհիշելու համար ես կոնկրետ նույնիսկ դնում լսում էի, ինձ հետաքրքիր էր շատ Սոս Սարգսյանի կատարմամբ Մարոն, շատ տպավորիչ։ Ես ինչու եմ այդ հարցը տալիս, որովհետև 2019 թվական իսկապես որ փոխվել է ժամանակաշրջանը, հա, մենք այսօր ինֆորմացիայի գերպաշարի դարում ենք ապրում, և երիտասարդ ցերունդը որքան էլ որ այսօր հանճարեղ է, տաղանդավոր, գեղեցիկ ու հմայիչ, բայց ամեն դեպքում չենք սպասում, որ նրանք անդադար կանդրադառնան մեր հայ դասականներին, որովհետև այսօր մի քիչ տենդենսը սկսվում է։ Դա լավ առիթ է, որպեսզի երիտասարդներին ընդգրկենք, տանենք դեպի մեր արմատները, թեպետ այսօր ակտուալ չի է թեման, կարծում եմ մի քիչ, որովհետև այսօր դժվար գտնվի մարդ, որը իր 9-10 տարեկան երեխային կամուսնացնի, սակայն դա մեր պատմությունն է, մենք պետք է իմանանք, ու կարծում եմ լավ առիթ է, որպեսզի երիտասարդությունը սկսի կարդալ, ծանոթանալ։ Լավ, շնորհակալություն, տեսեք, ասացիք, որ այդքան էլ ժամանակին համահունչ չի թեման, բայց այսօր ռեժիսորի գործն էլ հենց դրանում է, որովհետև մենք ասելով ժամանակակից դրամատուրգիա չենք հասկանում, օրինակ 2018-19 թվականի դրամատուրգիան, ինչու՞ չէ կարող է դա լինել անցյալ դարի դրամատուրգիա, բայց ռեժիսորի մոտեցմամբ և դերասանների կատարողականությամբ այն ստանա ժամանակի շունչը։ Իհարկե սյուժետային գծի փոփոխություններ եւ այլն, հազար ու մի բան այստեղ ռեժիսորը ազատ է կարող անել։ Եկեք հիմա արդեն անդրադառնանք բեմադրությանը, հասկանանք, տեսնենք ինչ որ համարձակ մոտեցումներ կամ փոփոխություններ կամ, չգիտեմ, ռեժիսորի կողմից կամ ձեր արդեն խորեոգրաֆի կողմից եղել են, թե ամեն դեպքում հավատարին ենք մնացել սյուժետային գծին այնքանով, որքանով որ մեզ ներկայացրել է Հովհանես Թումանյանը։ Սյուժետային գծին կարծում եմ հավատարիմ ենք մնացել, ուղղակի շատ հետաքրքիր է
ամեն համար մի ոճով է բեմադրված, շատ հետաքրքիր է, նույն Մարոյի կերպարը, մի տեսակա, մոր սկզբի դուրս գալը եւ վերջի կտորը տարբեր են, ու բավական հետաքրքիր է այդ, ինչու՞ չէ, նաեւ այսօրվա արդիական մոտեցումներն էլ կան, նոտաները կգտնեք, հաստատ կգտնեք ներկայացումը։ Այսինքն, իսկ ինչու ամեն մի տեսարանին հատուկ իր պարավոճը, դա ինչու՞ է։ Որովհետեւ տարբեր կոմպոզիտորներ են գրել, հավաքված մի ներկայացում է, ու բավական հետաքրքիր։ Այնտեղ կա գյուղի տեսարան, որը մի ոճով է գնում, այնտեղ կա ընկերների տեսարան, մի քիչ այլ ոճով, խորեոգրաֆիան ավելի շատ է։ Չբացեմ բոլոր գաղտնիկները, կուզեմ հանդիսատեսները գան տեսնեն։ Դուք մի բացեք, ես հիմա իմ հարցերի միջոցով կփորձեմ գաղտնիկներ քաղել ամեն դեպքում ձեզնից, բայց բարև երկիր այս պահին ընդհատվում է գովազդով։ Եթե ժամը 11:05 է, դա նշանակում է, որ առանց այլևալությունների մենք հայտարարում ենք գովազդ, որից հետո կվերադառնանք սիրելի հեռուստադիտողներ եւ կշարունակենք մեր հետաքրքիր զրույցը Արարվեստի անսահման աշխարհի եւ Թումանյանի Մարոյի մասին, հետաքրքիր բեմադրության մասին։ Խնդրեմ մնացեք մեզ հետ։ Հաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Պարարվեստի Բարեկամություն Պետական Համույթը Հովհաննես Հումանյանի 150 ամյակի նվիրված հունիսի 27-ին եւ 30-ին Սպենդարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կներկայացրի երկու մեծ բեմադրություն, որը ժամանակին ստացավ իր արժանի գնահատականը՝ ծափարությունները Լորեցի Սալքոն եւ այլևս Հովհաննես Թումանյան Մարո մեկ ակտանի խորեոգրաֆիկ բալետային ներկայացում։ Արինա Մանուկյանը մեզ մոտ աղավարում, կրկին հիշեցնեմ, Մարոյի դերակատարը Անժելիկա Դավթյանը նույն համույթի մենակ Պարուհի եւ Արսեն Աբգարյանը Բարեկամություն համույթի մենակատար։ Մենք խոսեցինք, որ դու կերտում ես Մարոյի կերպարը, բայց հետաքրքիր է, ովքեր են քո ծնողները, այն մարդիկ, ովքեր աջ եւ ձախ կողմից քեզ շրջապատել են այս պահին, այո, ճիշտ եմ հասկանում։ Ներկայացման մեջ, հա, ես մոր դերակատարն եմ, Արսենը պապայի։ Եվ ինչ հետաքրքիր մտածումներ կան այստեղ արդեն ծնող եւ դուստր հարաբերություններում, որովհետեւ սյուժեն բոլորս գիտենք եւ իսկապես որ դա կախված է մեր հայկական ավանդույթներից, արժեհամակարգից, այն արժեքներից, որոնք եղել են, կան ու դեռ կլինեն, իհարկե փոքրիկ փոփոխություններով, բայց մենք հայենք, ունենք մեր գենը, ունենք մեր արժեքները։ Խոսենք ձեր դերակատարումների մասին եւ հասկանանք ռեժիսորի հետ արդյոք եղել են պայքար, եղել է հետաքրքիր ինչ-որ բանավեճեր, դուք ձերն եք առաջարկել, նա հրաժարվել է պնդելով իրենը, հետո այնուհետեւ հասկացել եք, որ ամեն դեպքում նա ճիշտ է։ Նա ոչով չենք աշխատել, ճիշտ ասած, աշխատել են, քանի որ աշխատում են երկու հսկաներ՝ պարոն Մերաբյանը, ժողովրդական արտիստ, գիտենք իր գործի վարպետ, Արամ Սուքյասյանը, շատ լավ բոլորս ճանաչում ենք, նու հիմնականում տրվում է խնդիրը, դու փորձում ես ինչ-որ բան քեզանից ավելացնել, ինչ-որ բան, որ դուր չի գալիս, իհարկե փորձում են ուղղել, փորձում են ավելի լավացնել, ինձ թվում է այդ ընդհանուր աշխատանքի արդյունքում է կերտվում լավ կերպարները։ Այո, գիտեք ինչ, որովհետև շատերն են ասում, որ եթե դերասան, ռեժիսոր այս դեպքում բարող, հա, բեմադրող, եթե չեն լինում համաստեղծագործողներ, ինչ-որ մի բան այդտեղ լինում է արդեն թերի, որովհետև մենք գործ ունենք պրոֆեսիոնալ արտիստների հետ, պրոֆեսիոնալ պարողների հետ, եւ ձեր ղեկավարները եւ այն ռեժիսորը, ով ձեզ հետ աշխատում է, կարծում եմ լիարժեք հիմք նրանց համար կարող են հանդիսանալ այն առաջարկները, որ կառաջարկեն նրանցից ավելի երիտասարդ ցերնդի ներկայացուցիչները, այս դեպքում խոսքի իհարկե ձեր մասին է։ Լավ, շնորհակալություն։ Փաստորեն պարային մեկ ակտանի խորեոգրաֆիկ բալետային ներկայացում Հովհաննես Թումանյան։ Մենք հասկացանք, ինչ ոճով է բեմադրված ամեն տեսարանին հատուկ, ամեն տրամադրությանը հատուկ, տարբեր բեմադրություններ եւ երաժշտության տեսակներն են տարբեր, եւ պարավոճը ենթադրաբար կլինի տարբեր։ Ամփոփում ենք արդեն Մարոյի թեման եւ մի փոքր նաեւ ամփոփենք, ինչ այս օրերին կատարվում վաստակոր կոլեկտիվ Հայաստանի Պարարվեստի Բարեկամություն Պետական Համույթում։ Հյուրախաղեր ունեք, թե վերադարձել եք։ Հյուրախաղեր ունեցել ենք, վերջերս մենք մեկնեցինք Չինաստան, ասիական երկրների մշակույթի օրեր, այնտեղ մեծ շուկով տոնեցին, մոտավորապես մասնակիցները 300,000 մասնակից էր, մի ահելի հսկա, գեղեցիկ, շատ հիասքանչ միջոցառում էր, մենք ներկայացրեցինք մեր հայկական քոչարին, հնչեց մեր հայկական քոչարի երաժշտությունը, մենք մեծ
խանդավառությամբ խրոխտ կատարեցինք, պարեցինք, զարմացրեցինք, մենք մեզ լավ զգացինք մեր Հայաստանը ներկայացնելու այդ հսկա երկրների կողքին, վերադարձանք և հիմա մեր համույթում մի ուրիշ խառնաշփոթ է կատարվում, տրամադրությունը տոնական, որովհետև մենք էլ շատ ուրախությամբ, խանդարավառությամբ տրամադրված ենք, որպեսզի բարձր մակարդակով ելույթ ունենանք և տոն դարձնենք այդ օրը, ամսի 27-ը, ամսի 30-ը, որպեսզի մեր հանդիսատեսը գալով տեսնի, ինչ հիասքանչ կարելի է ներկայացնել Հովհաննես Թումանյանին պարային կատարումներով, աժոտաժ է մեզ մոտ խմբում, երանդ Երուսաղեմ, երանդ հագուստների, նոր հագուստներ կարել գնալ, իդեպ ասեմ շատ գեղեցիկ հագուստներ ա կարվում մեր նկարիչը հագուստների Ռուբինե Հովհաննեսյան, անփոփոխ այսքան տարի 30 տարուց ավել բոլոր մեր զգեստները ինքնակարում, բավական լավ ա մտածում, ես շատ դուր ա գալիս։ Հետաքրքիր մոտեցումներ տրված են արդյոք մասսայական տեսարաններին։ Այո, կարծում եմ կգաք կտեսնեք, ինքներդ գնահատական կտաք, բայց մասսայական տեսարանները բավական սիրուն են ու տպավորիչ, ինչ առումով, որ շատ կարևոր է մասսայի աշխատանքը, որովհետև այն ժամանակ, եթե մենք վեր ենք հիշում, շատ կարևոր էր համայնքի, այսպես ասած գյուղի, կարծիքը, այդ ամեն ինչը, ու իրանք էլ պետք է կարողանան այդ տրամադրությունը փոխանցել, որովհետև մեծ նշանակություն ունի իրենց կարծիքը Մարոյի ճակատագրում, քանի որ Մարոն վերադառնում է, ու հայրը չի ընդունում վախենալով կարծիքներից։ Մայրենի վերջու չի իմանում պատճառը և հանճարեղ ենտեղ մոնոլոգ ունի մոր կերպարը, որը հուզիչ է, որը կարծում եմ հատուկ է միայն Թումանյանին ու նրա շնչին։ Ես ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել, սպասվելիք պրեմիերայի, հա, պարարվեստում հսկայական, իսկապես, որ մասշտաբային տոն է լինելու, չասենք հերթական ներկայացում, այլ ասենք նոր ներկայացում, նոր խորեոգրաֆիկ, բալետային ներկայացում, որը կապված է Թումանյանի հետ, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, ձեզ հաջող ելույթ ենք մաղթում և թող իսկապես այն ունենա երկար ու հաճելի ճակատագիր ներկայացում և հյուրախաղային իմաստով և այստեղ իհարկե արժանանա հանդիսատեսի համակրանքին, ծափարություններին և գնահատականին։ Մի խոսքով արժանին մատուցենք այն աշխատանքի համար, որ արել է վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի պարարվեստի բարեկամություն պետական համույթի ողջ անձնակազմը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այս պահի համար, սիրելի հեռուստադիտողներ, կրկին ընդմիջվում ենք գովազդով, որից հետո կվայելենք լավ տեսահոլովակ, իհարկե, այնուհետև ես կվերադառնամ և հետաքրքիր սպասված անսպասելի նորություններով, թե ինչ է կատարվում աշխարհիս երեսին, կշարունակեմ բարև երկրի ուղիղ ընթացքը, մնացեք մեզ հետ։